Էլեկտրական ցանցերը խլեցին Սամվել Կարապետյանի ձեռքից, ձեր կարծիքով խլեցին, որ ինչ անեն։ Խելացին, որ էլի վերջը մի հատ մենաշնոր պիտի լինի, չէ՞ ստեղ։ Էլի մեկին հանձնարարեն, էլի կաշխատեն։ Փաստորեն ինչ որ ես Սամվել Կարապետյանի ձեռից է, ես կարծում եմ, որ ապօրինի կերպով են վերցրել։ Իրանց երևի նպատակը Թուրքիայի հետ հնարավոր է այդ անուն ինչ էր ատոմակայանը անջատելը, բայց դե չէ, հնարավոր չէ։ Դե Փաշինյան Նիկոլը հայտարարում է, որ ադրբեջանական էներգակիրների ցանցին ենք միանալու, դժվար չէ հասկանալ, որ ինչ-որ պահի, ինչ-որ X պահի այդ գույքը կունենա այլ կառավարիչներ, այլ ներդրողներով եւ ըստ այդմ կգնան հաջորդական զարգացումները, հա, պետությունը որ մասնաբաժինը կունենա, կկարողանա կներազսպել թե չէ, ես չգիտեմ, բայց այն որ Հայաստանում գոնե այս պահի դրությամբ համեմատած մյուս երկրների էլեկտրաէներգիայի վարձը մեր համար է շատ, այդքան էլ շատ չէ, ահագին լավ է, իսկ այդ դեպքում եթե հայտնվի, չգիտեմ ում ձեռքում ինչքան կլինի վարձը, ես չգիտեմ, իսկ խլելը, եթե չեմ սխալվում, արբիտրաժը երկրորդ որոշումն է կայացրել, հեցի պետականացման հետ կապված եւ ենթադրում եմ, որ այդ զարգացումները շարունակական են լինելու ու անպայման այլ հարգանքի են գնալու, որովհետեւ եթե դու քո երկրում ղեկավար լինելով հայտարարում ես, որ պետք է սեփականություն խլես, քո երկիրը արդեն ներդրումների համար բարենպաստ երկիր չի համարվում։ Խլեցին որ քանդեն երկիրը, այ հիմի հայեցի վիճակը վատ է, երեք ամբողջ Երևանը լույս չուներ։ Որ տան թուրքերին։